Նախ հապ գագաթաժողովում Նիկոլ Փաշինյանը ահավոր վատ տեսք էր, մանթո էր, չի կարողացել իր դիրքորոշումը օրինակ նորմալ ռուսերենով առաջ տանել։ Որտեղ ենք մտնելու, ՆԱՏՕ, իրոք, իսկ մեզ ընդունելու է, փոխանակ դու հրավիրես իրեն ուղեկցել քո մեքենայով, ինքն է քեզ ասում արի նստի տանեմ, մեծ-մեծ խոսացող լոպաս ապաշնորների խմբակը, իրենց ղեկավարով։ Ողջույն, երեկ Երևանում տեղի ունեցավ ՀԱՊԿ գագաթաժողովը։ Քաղաքացիների վրա այդ գագաթաժողովը երկու տեսանկյունից ազդեցություն ունեցավ։ Նախ խայտառակ խցանումներ էին Երևանում, ապա տեսանք, թե ինչքան վատ այս ամենից դուրս եկավ Հայաստանի իշխանությունը։ Նիկոլենք իհարկե կատարվածից դասեր չխաղողի հպարտությամբ ասում են, տեսեք ինչ արեց, ելույթ ունեցավ, պորտները տեղը դրեց, իրոք, բայց չեք ասի, հպարտանալու առիթը ո՞րն էր, մեր ո՞ր հարցը լուծվեց։ Նախ ՀԱՊԿ գագաթաժողովում Նիկոլ Փաշինյանը ահավոր վատ տեսք էր, մանթո էր, բայց երկար իր ելույթը կարդաց, թե վատ ռուսերենով դարձյալ արձանագրեց, որ 2021 թվականից սկսած Ադրբեջանը 3 անգամ Հայաստանից տարածքները խրել, օկուպացրել է շուրջ 140 քառակուսի կիլոմետր, ու մինչև հիմա մեր տարածքում են, ՀԱՊԿ-ը պատշաճ չի արձագանքել։ Ելնելով դրանից ասաց, որ չի ստորագրում ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի հռչակագրի և Հայաստանի Հանրապետության օժանդակություն ցուցաբերելու համատեղ միջոցառումների մասին փաստաթղթերը, որովհետև ամենայն հայրգանքով նշեց, բայց դրանք կիսատ են կամ նման մի բան։ Նախ հետաքրքրում է, այդ փաստաթղթերին Նիկոլ Փաշինյանը նոր էր ծանոթացել, դրել էին պապկայի մեջ ու նիստի ընթացքում տվեցին, ինքը այդտեղ նոր տեսավ, թե նախապես, ժամանակ առաջ, բոլորը իմացել են, ինչ փաստաթղթեր են, քննարկել են, համաձայնեցրել են կամ ոչ, ու նոր բերել են, վստահաբար բազմիցս քննարկված թղթեր են։ Ստացվում է, քննարկումների ամբողջ ընթացքում Փաշինյանը կամ տեղում չի եղել, կամ եղել է, բայց չի կարողացել իր դիրքորոշումը, օրինակ, նորմալ ռուսերենով առաջ տանել։ Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ-ին քննադատում է, չնայած Հայաստանն էր դեմը սիրեն նախագահողը։ Նա հենց այն մարդն է, որ Հայաստանի անունից պետք է ներկայացնի ՀԱՊԿ-ին պահանջներ, որը հենց ինքն էլ նախագահում էր, տարօրինակ է, այդպես չէ։ Մեր քաղաքացիներին կարծում եմ իր լացուկոցը կամ ունաթը չպետք է բավարարի, նրանք չպետք է ականատեսը լինեն դրան ու ասեն, տեսեք, մեզ ՀԱՊԿ-ը չի օգնում, խեղճ հարիֆն ինչ անի, նա մեղք չունի, այ նրանք են մեղավոր, հակառակը, մենք պետք է մեր հարցերը միևնույն է տանք Փաշինյանին, ինչու ՀԱՊԿ-ը չօգնեց այն դեպքում, երբ դու նախագահող էիր, ինչու են քո նախագահության ընթացքում այդ կառույցի անդամները Ալիևի հետ մտերմացել ավելի քան առաջ, երբևէ, այդ ո՞նց է լինում, որ մի երկրին, ինչպես դու ինքդ ես նշում, լավ էլ օգնում են, իսկ մեզ ոչ, կարողա դու քեզ պատշաճ չես դրսևորել, խնդիրը հենց քո անձի մեջ է։ Դեռ ավելի խորը հարց էլ կա, ուրեմն դու այնքան ապաշնոր ես բանակցություններում ընդհանրապես, որ ՀԱՊԿ-ին է հասել բանը, թե չէ 30 տարի գործող կառույց է մինչև քո գալը, ով գիտեր դրա տեղը, լավն է, վատն է, ու մեր հետաքրքիր։ Օրինակ Քոչյանի ժամանակ առհասարակ դրա կարիքը չի եղել, Սերժի ժամանակ մի անգամ 2016 թվականին ունեցել ենք լուրջ բախում, էլի բանը ՀԱՊԿ-ին չի հասել, իսկ քո ժամանակ 4 տարում 5 անգամ ՀԱՊԿ-ին ենք դիմում։ Կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը պետք է հարցերը դնի ՀԱՊԿ անդամ պետությունների ղեկավարների առաջ, բայց չմոռանա, որ մենք էլ հարցեր ունենք ու դնում ենք Փաշինյանի առաջ այդ հարցերը։ Իսկ դու ինչ ես արել, որ ՀԱՊԿ-ում լինելով Հայաստանը այս օրվան է հասել։ Իսկ դու ՀԱՊԿ-ի անգործության մեջ դեր ունես, թե չունես։ Ինչ ես արել, որ այսօրը չընկնենք, կամ ինչ ես արել, որ հենց այսօրն ենք ընկել։ 2018 թվականի մայիսին եկել ես իշխանության, հուլիսին 2 ամիս անց, քո առաջին քայլերից մեկ, այսինքն, եղել է այս կառույցի հեղինակությունը լրջորեն վնասելը, միջազգային ռազմական կազմակերպության ղեկավարի դեմ քրգործես բացել ու փորձել ես կալանավորել անդամ երկրներին անգամ տեղյակ չպահելով, հաշվի չառնելով, թե ով է ու ինչ կարող է բերել քո գործողությունը։ Գաղտնալսումներ կան, չէ՞,
թե ոնց էիր հեռախոսով ցույցում տալիս կալանքտան, թե ստորագրություն վերցնեմ բաց թողնեմ։ Պրոֆեսիոնալ զինվորական էր, համուտ ռազմական գործիչ, գեներալ գնդապետ, վերջի վերջո ՆԱՏՕ-ի մրցակից կազմակերպության հայաստանցի ղեկավարի մասին էր խոսքը։ Հայաստանի ներկայացուցչին վատով հանեցիր ու այն կարգի վատով այդ ամենը եղավ, որ հնարավորություն անգամ չունեցար փոխարենը մեկ այլ հայի դնելու, չնայած որ մեր պաշտոնավարման ժամկետն էր։ Այդ օրվանից սկսած այն կարգի փչացրիր հարաբերություններ այդ կառույցի հետ, հետո նաև անդամ երկրների ղեկավարների հետ, որ հիմա ալևը հայտարարում է, որ ինքը ավելի լավ կապեր ունի, դու էլ համաձայն ես։ Այդ ոնց է լինում, որ իր ներքին խնդիրների ժամանակ Ղազախստանը կարողանում է հապկը օգտագործել քո նախագահության օրոք, բայց դու չես կարողանում։ Ես չգիտեմ արդյոք բոլոր անդամներն էլ կարող են իրենց երկրի թե ներքին թե արտաքին խնդիրներով պայմանավորված օգտագործել այդ ներուժը, բայց որ Հայաստանի Հանրապետությունը ներկայացնող Փաշինյանին մտածում են, որ չի էլ հասնում, երևի արդար է։ Հիմա սա այս մեծ քարը գլորել գցել է փոսը, ասում ենք հապկը վատն է, լավ չի պահում, իրեն վատ է պահում, դուրս գանք, ասենք։ Իսկ որն է լավը, հապկից որ դուրս եկանք, որտեղ ենք մտնելու, ՆԱՏՕ, իրոք, իսկ մեզ ընդունելու է։ Վստահ եք, որ ափալ-թափալ ընդունելու են ու բերեն են սիրուն եվրոպա-ամերիկացի զորքերը կանգնեցնեն իրենց դաշնակից Թուրքիայի զորքերի առաջ։ Խնդալու է, չէ՞։ Իսկ մենակ կարողանալու ենք մեր հարցերը ինքներս լուծենք։ Դե բերեք լուծենք, ինչ ենք ակլորացել։ Հուալեն Սիմոնյան չենք ազգովի։ Իմ կարծիքով այս պահին հապկից դուրս գալը կլինի հերթական սխալը, որը ոչինչ չի տալու։ Միգուցե հիմա ըստ քեզ ոչինչ չի տալիս, բայց դուրս գալը կլարի հարաբերությունները, եթե անդամ որոշ երկրներ որևէ կաշկանդվածություն կամ պարտավորություն ունեն, այդ դեպքում որևէ մեկը որևէ զսպող հանգամանք չի ունենա։ Կամ որ հապկը վատ է աշխատել, դժգոհ ես, գլխավոր քարտուղարին առաջին աստիճանի պատվավոր կոչում ինչ ես տալիս։ Դու որպես հապկ նախագահող երկիր ելույթ ես ունենում, ԶԱՍ-ին մեդալ ես տալիս, քո ամենօրյա սեղանի մարդիկ, աջակիցները հենց այդ պահին հապկից դուրս գալու պիկետ են անում, ամենակոպիտ բառապաշարով։ Քեզ թվում է այդտեղ նստած մարդիկ դա չեն տեսնում։ Դու նույն մարդը չես, որ պահանջում ես նախկինում հապկից դուրս գալ, ազգային ժողովում 100 անգամ, 1000 անգամ հիմնավորում ես, թե այդ կառույցը ինչու պետք է լքել։ Վարչապետ չլինեիր, Իոնիսյանենց 30 հոկանոց միտինգին դու էլ կմասնակցեիր։ 3 տարի առաջ Պուտինը Հայաստան էր գալիս, ցուցադրաբար լայեղ չէ իրանում, դիմավոր էիր։ Հիմա 4 նախագաներին թողնում ես ու վազում աեροպորտ կարմիր գորգով դիմավորելու։ Նախ այնքան չեմ վստահում քեզ, քո երկրին, որ իր մեքենաներով է եկել։ Որոշում եք մի մեքենայով շարժվել նիստի տեղը, դու լինելով հրավիրող կողմ փոխանակ դու հրավիրես իրեն ուղեկցել քո մեքենայով, ինքն է քեզ ասում արի նստի տանեմ։ Մի քանի օր առաջ էլ կանգնել էիր էլի իր զոնտիկի տակ, շատ խորհրդանշական էր, խնդում էինք, բայց լացելու բան է։ Էսուր է հասցրել մեզ այս մեր հպարտ վարչապետը։ Բայց կարգի մարդը ընդունակի ազգային շահ առաջ տանելու, բայց հենց այդ պատճառով էլ հապկը Ղազախստանին օգնում է մեզ ոչ։ Կարճ ասած, իհարկե մենք կարող ենք մեղադրել ում ուզում ենք, մանավանդ հիմա ով ում ու ինչի համար ասես, որ չի մեղադրում, բայց արդյոք մեր մեջ չպետք է փնտրենք սխալներ։ Նույն սխալները հերիք է անենք, մեր աչքի գերանը չտեսնելով ուրիշի աչքում փուշման չգանք։ Այդ ոնց է լինում, որ Վրաստանը օդը փակում է, զենք ու հումանիտար օգնություն չենք ստանում, Իրանը նորմալ չի օգնում, Ռուսաստանը չի օգնում, Եվրոպան լավագույն դեպքում Հայաստանի դրոշի գույներով է լուսավորում իր ինչ-որ շենք, հապկը չի օգնում, իսկ բոլորին մեղադրելու ընթացքում կարող է մեր մեղքի բաժինն էլ փնտրենք։ Վստահ եմ, փնտրելու կարիք չկա, այնքան ակնհայտ է։ Մեծ-մեծ խոսացող, լոպաս ապաշնորների խմբակը, իրենց ղեկավարով։